Դեռևս Քրիստոսի ծառայ աշխարհի արարման ժամանակներից զգուշակություններով զբաղվողներ եղել են եւ կան նաեւ այսօր։ Աստվածաշունչ մատյանում, հատկապես 5 տակարանում հաճախ են հանդիպում գուշակներին եւ գուշակություններին վերաբերող հատվածների, որոնց նկատմամբ Սուրբ Գիրքն իր արգելքն է դնում։ Պողոս Առաքյալը սաստում է Դևին, որը դուրս է գալիս գուշակությամբ գումար վաստակող կնոջ մարմնից։ Բոլորն են ասում, որ չեն հավատում գուշակություններին եւ կանխատեսումներին, սակայն երբեմն լսում ենք Վանգայի գուշակությունների մասին։ Նրա բոլոր գուշակությունները հերթով կատարվել են։ Ասում են, որ վերջերս Վանգայի արխիվները ուսումնասիրելիս գտել են տեղեկություններ, որտեղ հիշատակվում է Ադրբեջանը։ Այնտեղ խոսվում է 2020 թվականին հայտնված մի համաճարակի մասին, որտեղ ամենամեծ մահերի թիվը գրանցվելու է հենց Ադրբեջանում։ Արդյոք խոսքը կորոնավիրուսի մասին է, ոչ ոք չգիտի։ Վանգան գուշակել է Ադրբեջանի կործանումը։ Ադրբեջանը կպարտվի, կմասնատվի եւ կոչնչանա։ Իրականում հետազոտությունները պարզել են, որ շարքային ադրբեջանցին չգիտի, թե ինքը որ ազգի ներկայացուցիչ է։ Միևնույն ընտանիքում մեկը կարծում է, որ ինքը ադրբեջանցի է, մյուսը թուրք։ Ներկայացվել են անհրահայտ Վանգայի գուշակությունները Ադրբեջանի կործանման մասին։ Այն հանգամանքը, որ Վանգայի մոտ Բուլղարիային այցելել ոչ միայն սովորական մարդիկ, այլև համաշխարային դեմքեր, նաև երկրների նախագահներ, փաստում է, որ կույր գուշակ Բուլղարուհին ունեցել է բնախոսական մեծ կարողություններ։ Ադրբեջանում սա դեռ հիշում են եւ հատկապես քաղաքագետները երբեմն անդրադառնում են վախով ու սարսափով։ 90-ականներին ադրբեջանցի լրագրողները մեկնել էին Վանգայի մոտ, որպեսզի նրանից հարցազրույց վերցնեին, սակայն Վանգան իր գուշակությունների մեջ զգուշացրել էր նրանց, որ իրենց երկիրը շուտով կկործանվի, եւ երբ այդ գուշակության մասին իմացել էին Ադրբեջանի իշխանությունները, արգելել էին հրապարակել տեսագրությունը եւ մոռանալ այդ գուշակության մասին։ Մասնավորապես Վանգան լրագրողներին ասել էր. Դուք եկել եք այն երկրից, որտեղ շատ արյուն կա։ Լսում եմ երեխաների լաց, տեսնում եմ աղջիկների, որոնք այրում են իրենց հարսանեկան զգեստները։ Ետ քաշվեք, դուք պայքարում եք նրա համար, որը ճակատագրով ձեզ չի պատկանում։ Դուք կպարտվեք, սակայն դա դեռ կլինի սկիզբը։ Տեսնում եմ ոսկի, որը չի բերի երջանկություն։ Ամբողջ մի ազգ ձեռնաշխտաների մեջ է, նրանք ոչինչ չեն մոռանա։ Նրանք 30 տարի ստիպված կլինեն տանջվել, բայց նրանք չեն հանձնվի, քանի որ հետագայում նրանք կդառնան իրենց երկրի տիրակալները, եւ այդ ժամանակ այն, ով որ նրանց շղթայել էր, կան հետանա ընդմիշտ, բարին կհաղթի եւ ժողովուրդը երջանիկ կապրի, ասել է Վանգան 1993 թվականի մարտի 30-ին ադրբեջանցի լրագրողներին տված հարցազրույցի ժամանակ։ Վանգայի գուշակած ժամանակը սպառվում է 2023 թվականին, եւ եթե գուշակությունը ճիշտ է, Ալիևյան կլանի վախճանին մնացել է 3 տարի, իսկ եթե գուշակության մեջ նշված համաճարակը կորոնավիրուսն է, ապա արդեն այսօր սկիզբ է դրվում այդ արհեստական ստեղծված երկրի տապալմանը։ Ահա թե ինչու է Ադրբեջանի կառավարությունը արգելել խոսել դրա մասին։